Նրանտապանում հյուրընկալել եմ Հանրապետություն կուսակցության քաղաքական խորհրդի անդամ Ռուբեն Ասատրյանին, պարոն Ասատրյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվրախորհրդարան նորեր առաջ բանաձև ընդունեց, որով օրենսդիր մարմինը գործադիրին առաջարկեց դիտարկել Հայաստանին Եվրամիության անդամակցության թեկնածուի կարգավիճակ տրամադրելու հնարավորությունը։ Ըստ Փաշինյանի, սա առիթ է Հայաստանի ապագայի տեսլականը քննարկելու առումով, այսօր էլ Եվրամիության արտաքին հարաբերությունների խոսնակ Սանտոն նշել է, որ Հայաստանը կարող է համապատասխան հայտ ներկայացնել։ Ձեր տպավորությամբ հանրային քննարկումները իհարկե ծավալվել են և դեռ կշարունակվեն ծավալվել այդ կողմնորոշման առումով, ձեր տպավորությամբ, եթե հանրության մեծամասնությունը տրամադրվի դեպի արևմուտք կամ իրապագան տեսնի Եվրոպայի արևմուտքի հետ, ապա գործող իշխանությունները արդյոք կգնան այդ տրամադրությունները հաշվի առնելու քաղաքականություն վարելու ճանապարհով։ Շնորհակալություն հրավերի համար։ Ես կարծում եմ, այն ինչ որ մենք տեսանք այդ բանաձևը, որ ընդունվեց, կարելի է որակավորել, որ անհնարինը դառնում է իրականություն, որտեղ մեր հանրության մեջ շատ մեծ էր այս ժողովրդի մոտ այն շերտերը, որոնք թերահավատորեն էին մոտիկանում Եվրամիության, հա, մեր համագործակցությանը, բայց մենք տեսանք, որ ընդունվեց մի բանաձև Հայաստանի համար բավականին բարդ ժամանակահատվածում, որտեղ կետ առ կետ գրված է Հայաստանի առաջ ծառացած խնդիրները և վտանգները, որը շատ զարմանալի էր, որ մեր եվրոպական, եվրոպացի գործընկերները շատ խորացել են, հա, մեր խնդիրների մեջ, հա, և կետ առ կետ ներկայացրել են և սպառնալիքները և խնդիրները, որը շատ շատ շնորհակալ ենք իրանց համար, իրանց կատարած աշխատանքի համար։ Հայաստանը արդյոք կգնա այդ ճանապարով, ձեռք մեկնելու ճանապարով Եվրոպայի կողմից, ես կարծում եմ պարտավոր է Հայաստանը գնալ, որտև այլ ընտրանք չկա, անկախ նրանից, թե իշխանության գլխին ով է, որտև իրադրությունն է այնպիսին, որ մենք պետք է փորձենք գտնել նոր դաշնակիցներ։ Եվ դրանք հայտարարում են նաև ներկայիս իշխանությունները, որ իրանք փնտրտուքի մեջ են, հա, նոր դաշնակիցների, նոր գործընկերների, և այստեղ Եվրամիությունը հանձինս որոշ երկրների, որոնք Եվրամիության անդամ երկրներն են, շատ ակտիվ ներգրաված են Հայաստանի հետ նոր դաշնակցային հարաբերություններ ստեղծելու մեջ։ Եվ ես կարծում եմ, պարտավոր են ծանրու թեթևանելով գնալ այդ ճանապարհով, և Հանրապետություն կուսակցությունը բազմիցս երկար տարիներ շեշտել է և պնդել է, որ այո, Հայաստանի ապագան պետք է լինի եվրոպական երկրների հետ միասին, և ներկապային ստեղծվել է մի իրավիճակ, որ մեզ ձեռք են մեկնել, մենք պետք է գնանք այդ ճանապարհով, և Հանրապետություն կուսակցությունը հետամուտ է լինելու, որ ցանկացած իշխանություն կարող է լինել եղեկին այդ ուղին տանել։ Դուք թերահավատ շրջանակներին հղում արեցիք, այդ թերահավատ շրջանակները, օրինակ, այս բանաձևի հետ կապված կոչ են անում այդքան չոգևորվել, որովհետև սա ընդամենը բանաձև է, չունի պարտադիր կիրառման ուժ, այսինքն ինքը խորհրդատվական բնույթի է, մյուս կողմից մյուս շրջանակներն էլ ասում են, այսօր եթե Եվրամիությունից այսպիսի ազդակներ են գալիս, դա միայն նրա համար է, որ վաղ կամ մյուսօրը մենք դառնալու ենք Ուկրաինա 2, այսինքն մեզ այդպիսի մեսիջներ են ուղարկում, որոնց արձագանքելու դեպքում մենք Ռուսաստանի դուրս կմեղենք և կարժանանանք նույն ճակատագրին, ինչ Ուկրաինան։ Տեսեք, այդ ինչ որ դուք մատան նշեցիք, շատ սազական է այդ ռուսական նարատիվներին, որոնք փորձում են տարածել մեր հասարակության մեջ։ Ես հավելեմ ձեզ, որովհետև շատ անգամ ասում էին, պետք չէ, Ռուսաստանը լավ դաշնակից չի, բայց պետք չէ նաև թշնամի, ոնց որ ձեր բրելի դեմս Ռուսաստանի, այդ հետաքրքիր նարատիվները գալիս են նրա մասին, որ ոչ մի բան պետք չի անել Հայաստանը, վատն է Ռուսաստանը, բայց մնում ենք Ռուսաստանից իր մեջ, այդ իրանց քաղաքականությունը, և հիմա ինչ որ դուք ասիք, դա շարունակությունն է, որ այդ բանաձևը ընդամենը թղթի վրա բանաձև է, ինքը ոչ մի օրինական ուժ չունի, հա, վաղը միսօր կարող ուրիշ ինչ-որ բաներ առաջարկեն, որը կհակասի իրանց, բայց ես ձեզ ուզում եմ ասել, որ այն քվեարկությունը, որ տեղի ունեցել 504 կողմ և 4 դեմ, աննախադեպ
Երևույթ է, դա վկայում է նրա մասին, որ Եվրոպայում կոնսոլիդացիա է տեղի ունենում Հայաստանի շուրջ, հա, որ իրանք արդեն պատրաստ են Հայաստանին դիտարկել որպես թեկնածու երկիր։ Այստեղ շատ կարևոր է Հայաստանը ինչ քայլեր պետք է անի, վերադառնալով նախորդ հարցին, Հայաստանը պետք է իր նախաձեռնությունը դրսևորի և գնա այդ ճանապարհով։ Եվ մեր հասարակության մեջ ես կարծում եմ բավականին մեծ զանգված կա մարդկանց, որ հասկացել է Եվրոմիության այդ առավելությունը և պատրաստ է գնալ այդ փշոտ ճանապարհով դեպի Եվրոինտեգրացիա։ Ինչի եմ ասում փշոտ, որտեղ շատ բավականին բարդ է լինելու Հայաստանին, Հայաստանը շատ խիստ կախվածություն ունի Ռուսաստանից, բայց մենք ընտրել ենք այդ ճանապարհը և այդ ճանապարհը պետք է լինի մեր վերջնակետը և ոնց որ ասած նշաձողը։ Պարոն Ազատրյան, մեր այդ ապագայի տեսլականի շուրջ քննարկումներին զուգահեռ մենք պետք է նաև փորձենք հասկանալ, թե ինչպիսին է լինելու Հայաստանի քաղաքականությունը Ադրբեջանի այդ պահանջների հետ կապված։ Մասնավորապես վերջին պահանջները 4 գյուղերի հետ են, Հայաստանի վարչապետին մենք լսեցինք ասուլիսում, նա ասաց, որ պատրաստվում է Տավուշ գնալ, հանդիպել բնակիչների հետ։ Հիմա նույն շրջանակներին, եթե հղում անենք, նրանք ասում են գնալու է, համոզելու է սահմանամերձ բնակիչներին, որ այդ գյուղերի հանձնումը Ադրբեջանին ճիշտ է և գնալու է միակողմանի զիջումների ճանապարհով։ Դուք Հայաստանի ղեկավարության դիրքորոշումից ինչ հասկացաք և արդյոք, եթե այսպիսի քաղաքականություն իրականացվի, մենք ինչպես պետք է կանխենք այս ամենը։ Տեսեք, բավականին երկար վերջի ժամանակները շատ է քննարկում այդ 4 գյուղերի Ադրբեջանի պահանջի հարցը, ինքը բավականին զգացմունքային առումով, էմոցիոնալ առումով բավականին զգացմունքային է և հաշվի առնելով այդ գյուղերի դիրքը և ռազմական նշանակությունը նաև շատ կարևոր է Հայաստանի համար։ Ուզում եմ նշել, որ շատերը շփոթում են անկլավների հետ այդ 4 գյուղերը, բայց այդ գյուղերը անկլավները չեն, այդ սահմանամերձ գյուղերն են, որոնք Հայաստանի և Ադրբեջանի սահմանին են գտնվում, բայց իրենք ունեն ռազմավարական նշանակություն։ Ինչ պետք է անի Հայաստանը։ Եթե Հայաստանը կարող է հաշվարկել, որ ինքը ունի բավարար միջոցներ, հնարավորություններ դիմակայելու այդ պահանջներին, միայնակ միանշանակ Հայաստանը պետք է դիմակայի և չգնա այդ Ադրբեջանի պահանջների հետևից։ Եթե իրանք գնան հետևից, ոնք իրանք շատ սխալ են անում։ Եթե Հայաստանը հաշվարկում է, որ միայնակ չի կարողանալու գնալ դրա դիմակայել Ադրբեջանի այդ պահանջներին, միանշանակ պետք է Հայաստանը փորձի սանձել Ադրբեջանի այդ ծավալապաշտ քաղաքականությունը այդ 4 գյուղերին հատկապես նկատմամբ, նաև Հայաստանը պետք է փորձի ընդգրկվել լայնամասշտաբ պատերազմի մեջ Ադրբեջանի հետ, որտեվ այդ պահանջները միտում ունեն, այսինքն դրանց գլխավոր նպատակն է Հայաստանի ներքաշել լայնածավալ պատերազմի մեջ, և Հայաստանը այդ գործառույթը միայն կարող է անել այն դեպքում, եթե որ ունենա դաշնակիցներ, գործընկերներ, որպեսզի կարողանանք այդ քայլերը չգնա Հայաստանը այդ լայնածավալ պատերազմի։ Հիմա այս պահին այդ մասով դուք ո՞ւմ եք տեսնում պոտենցիալ գործընկեր Հայաստանին, և արդյոք Հայաստանը աշխատում է այդ հնարավոր գործընկերների հետ, որպեսզի Ադրբեջանը այդ պահանջները չբավարարի։ Նայեք, մենք խոսեցինք Եվրոպարլամենտի ընդունած բանաձևի մասին, իրանք պատահական ժամանակ ընտրված չէր, իրանք հստակ ընտրված ժամանակահատված էր, հաշվի առնելով Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանային լարվածությունը, որ տեղի ունենում, հստակ մեսիջեր Ադրբեջանին և ոչ միայն Ադրբեջանին, այդ հստակ մեսիջեր նաև Ռուսաստանին։ Ոչ պաշտոնական տեղեկություններ կա, որ Միրզոյան և Լավրով վերջի խոսակցությունը, որ տեղի է ունեցել, այնտեղ ասվել է, որ եթե Հայաստանը պնդում է, որ ռուսական սահմանապահները պետք է դուրս գան Զվարթնոցից, ռուսական կողմը դուրս է գալի նաև Տավուշի այդ գյուղերից, այստեղ ոնց որ ուլտիմատումի քաղաքականություն է դրսևորել Ռուսաստանը և փորձում է Ադրբեջանի միջոցով Հայաստանին ներքաշել լայնածավալ պատերազմի մեջ։ Եվ այստեղ գլխավոր խնդիրը դրանումն է, և մենք շատ լավ գիտենք, որ Ֆրանսիան բավականին նախաձեռնող է Հայաստանի նկատմամբ, որը ժամանակ առաջ այստեղ էր պաշտպանության նախարարը մեծ իրաշքախմբով և այն սպառազինությամբ, որ իրանք ներկա էր, և իրանք հստակ ասացին, որ Ֆրանսիան արդեն Հայաստանում է, և ես կարծում եմ, որ Հայաստանի և Եվրամիության այդ համագործակցությունը հնարավոր է
հնարավոր է կանխի այդ պատերազմը եւ հնարավոր է Հայաստանին պահպանի այդ հնարավոր Ադրբեջանի սադրանքներից։ Բայց մյուս կողմից, պարոն Ասատյան, մենք որքան կարող ենք վախենալ այդ լայնածավալ պատերազմի ներքաշվելու հեռանկարից եւ այդպիսով ասել՝ լավ, սա էլ զիջենք։ Այսինքն այս քաղաքականությունը մենք չտեսանք, որ Արցախի դեպքում մենք այդպես վարվեցինք եւ Արցախը ամբողջությամբ կորցրեցինք այս պահին։ Տեսեք, դուք շատ ճիշտ եք նկատում, բայց այստեղ շատ կարեւոր է պետությունը որպեսի հասկանա իր հնարավորությունները ինչքան են, ինչքանը կարող են իրանք պահպանել, ինչքանը կարող են չպահպանել, ինչքանը կարող են կորցնել։ Այստեղ շատ կարեւոր է, պատասխանատվությունը մեծ է եւ այդտեղ գլխավոր խնդիրը, որ պետք է գնալ այն ճանապարհով, որպեսզի եթե հնարավորություն չկա դիմակայելու, փորձել այ մեղմել այդ վնասները։ Հակառակ դեպքում, եթե հնարավորություն կա, ինչպես ես շեշտեցի, միանշանակ պետք է գնալ պայքարելու ու ինչի վերջ մեր ուղին տանելու։ Դուք ռուս այդ սահմանապահներին հիշատակեցիք նրանք, որ այդտեղ կանգնած են, ի՞նչ գործառույթ են իրականացնում, այսինքն նրանք այս պահին ռեալ մեզ պաշտպանում են ադրբեջանցիներից, ադրբեջանը պատրաստվում է ռազմական հարձակման վերցնել դրանք, որ նրանք էլ Լավրովը, այսինքն նրանց ներկայությունը օգտագործի եւ մեզ սպառնա։ Ես կդժվարանամ ձեր հարցին պատասխանել, որովհետեւ ի սկզբանե ես չգիտեմ ինչի են իրանք տեղակայվել, եթե ես չեմ սխալվում 2020 թվականին են իրանք տեղակայվել, հա, այդ տարածքներում։ Նպատակը ես բավականին մշուշոտ եմ համար, երևի իշխանության ներկայացիչները ես ավելի հստակ կպատասխանեն, թե ինչ գործ ունեն, հա, ռուս սահմանապահները Տավուշի մարզում։ Եթե Բաքվի բռնապետը հրապարակային չի հայտարարում, որ ճանաչում է Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետր տարածքը, սա չի նշանակում, որ սահմանազատման եւ սահմանագծման այդ հանձնաժողովների հանդիպումները, աշխատանքները դրանք անիմաստ են, որովհետեւ իրենք միևնույն է պետք է համաձայնության գան ընդհանուր ընդունված միջազգային սկզբունքների շուրջ։ Եթե չի ընդունում Ադրբեջան այդ սկզբունքները, նշանակում է այս հանձնաժողովները ինչ համաձայնությունների կարող են գալ։ Ես լիովին կիսում եմ ձեր մտավախությունը։ Հանրապետություն կուսակցությունը բազմից էս ասել է, որ այդ դելիմիտացիայի, դեմարկացիայի հանձնաժողովը պետք է տեղի ունենա երրորդ կողմի ներկայությամբ, միջնորդների ներկայությամբ, ուղիղ Հայաստան եւ Ադրբեջան այդ հանձնաժողովը գործել չի կարող էֆեկտիվ, ինքը գործելու է իօկուտ Ադրբեջանի, որտեղ Ադրբեջանի թիկունքում կա այնպիսի երկրներ, ինչպիսիք են Թուրքիանը եւ Ռուսաստանը հատկապես, եւ Հայաստանը այստեղ շատ մենակ է եւ իշխուր հարցերով եւ անզոր է։ Պետք է ստեղ լինեն միջազգային միջնորդներ եւ Հայաստանի դիվանագիտական համար մեկ խնդիրը նաեւ, որ դելիմիտացիա եւ դեմարկացիայի հանձնաժողովը տանեն միջնորդների միջոցով։ Ինչի չեն կանում այս պահին։ Ես կարծում եմ փորձերը արվում է, բայց հլը որ բավարար չի, այո, մենք չենք եկել այն գետին, որ այստեղ տեղի ունենան միջազգային միջնորդներ, բայց կարծում եմ ակնարկներ եղել է, այ նույն Ֆրանսիայի, նույն Գերմանիայի կողմից, նույն Ֆրանսիան ես կարծում եմ այլևս չի դիտարկվի որպես միջնորդ, հաշվի առնելով Ֆրանսիայի հայկական կողմնորոշում ունեցող դիրքորոշումները, բայց այստեղ կարող են միջնորդներ լինել Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան, նույն Գերմանիան, հիմա կարելի ասել բանակցային գործընթացը տեղափոխվել է Բեռլին, եւ եթե Բեռլինը Ադրբեջանը հերթական անգամ չմերժի, հա, եվրոպական հերթական հարթակը, կարծում եմ Բեռլինը շատ հարմար հարթակ է, որտեși այդ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բոլոր հնարավոր համաձայնությունները կնկվեն Բեռլինի ներքո։ Մեր ոչ բավարար աշխատանքը այնուամենայնիվ պայմանավորված է մեր ներսում եղած խնդիրներով, այսինքն մեր իշխանության մեջ փնտրենք խնդիր, որ ոչ բավարար քայլեր են ձեռնարկում եւ արևմուտքից ի հակառակ մենք ունենք համապատասխան արձագանք, եթե իշխանությունը կամք ունենա ներգրավելու։ Տեսեք, ձեր ասածը մի քիչ ավելի Իրանից պարունակում է փակ ինֆորմացիա, որը մենք դժվարանում ենք դիրապետել, հա, ինքը իշխանով է Հայաստանի իշխանությունները բավարար եւ ոչ բավարար, մենք արձանագրում ենք արդյունքը, արդյունքը այն է, որ գործընթացում արևմուտքին ներգրավելու առումով եմ ես հարցնում։ Դուք ասացիք, որ պատրաստակամություն եղել է որոշ երկրների կողմից արևմտյան, իսկ Հայաստանը դեռևս ոչ բավարար ջանքեր է գործադրում։ Ուզում եմ հասկանալ, խնդիրը այս իշխանությունների մեջ է։ Ես նույնիսկ եմ կրկնում, որ խնդիրը մենք, քանի որ չենք տիրապետում բանակցային եւ Եվրոպական միության եւ Հայաստանի միջև
հարաբերությունների մանր դետալներին, ես կդժվարանեմ ասեմ բավարար չի, թե Եվրոպա եւ Եվրամիությունը ներկապահին պատրաստ չի, թե Ադրբեջանն է կտրականապես մերժում այդ գաղափարը։ Ես մենք արձանագրում ենք, որ այդ երևույթը տեղի չի ունեցել, միջնորդները ներկա չեն դելիմիտացիայի, դեմարկացիայի, դա խնդիր է արդեն, եւ բայց հաշվի առնելով, որ եվրոպացի մեր գործընկերները ինչպիսի տրամադրվածություն ունեն, հաշվի առնելով այն բանաձևը, որ ընդունել են, ես կարծում եմ այնտեղից պատրաստականությունը կա, խնդիրը Ադրբեջանի հետ է, որը ոչ մի ձևով իրանք բազմից ասել են, որ երրորդ կողմերին չեն ուզում տեսնել, բայց այստեղ գալիս է նաև ճնշումների հարցը, ինչքան ճնշումներ կբանացնեն Ադրբեջանի նկատմամբ, ինչքան հեռու կգնան եվրոպացիները կամ մեր արևմտյան գործընկերները, դրանից կախված կլինի, կհամաձայնվի Ադրբեջանը թե չի համաձայնվի, ներկապահին այդ հանձնաժողովը ոչ էֆեկտիվ է եւ ոչ հայանպաստ է գործում։ Պարոն Ասատրյան, Թուրքիան շարունակում է խոսույթում օրակարգում պահել Զանգեզուրի միջանցքի բացման անհրաժեշտությունը, շեշտում է դրա տնտեսական օգուտները տարածաշրջանի համար, Ադրբեջանը, ինչպես արդեն տեսնում ենք, խոսում է այդ գյուղերից, Ռուսաստանն էլ զգուշացնում է, որ ռուս սահմանապահների դուրսբերումը Զվարթնոցից դալի անվտանգային խնդիրներով, որ Հայաստանի իշխանությունների քայլերը անդառնալի վնաս են հասցնում հայ-ռուսական դաշնակցային հարաբերություններին, այսինքն մենք տեսնում ենք ակնհայտ երեք կողմից ճնշումներ եւ սպառնալիքներ։ Հիմա Հայաստանը, եթե այս պահին այդ հայտը ներկայացնի Եվրամիության անդամակցության, սա կարող է փրկողակ լինել մեզ համար։ Միանշանակ Հայաստանը, որ դառնում է Եվրամիության անդամ թեկնածու երկիր, միանշանակ մի մակարդակ բարձրացնում է Հայաստանի անվտանգային խնդիրները, որովհետև ինչ այդ ձեր երեք մատնանշած երկրները սպառնում են մի ինչ-որ երկրին, այլ է, ինչ սպառնում են Եվրամիության թեկնածու երկրին, այլ է։ Ես ձեզ ուզում եմ օրինակ բերեմ Մոլդովիայի օրինակը, մինչև Մոլդովան, ինչպես գիտեք, Եվրամիությունը տրվել է, Եվրամիության կողմից տրվել է, հա, անդամակցության թեկնածուի կարգավիճակ, մինչև այդ կարգավիճակը շատ խիստ, հա, քանադական եւ սպառնալիքներով հեռետորաբանություն ենք մենք լսում Ռուսաստանից, բայց հենց որոշումը կայացվեց, մի տեսակ այդ հեռետորաբանությունը մեղմվեց, մենք արդեն չենք լսում այդ հեռետորաբանությունը, որովհետև արդեն խնդիրներ կա, որ չի կարելի է շատ Մոլդովիայի նկատմամբ նման սպառնալիքներով խոսել, եւ նույնն էլ հնարավոր է լինի Հայաստանի համար։ Այստեղ ո՞րն է հարցը, այսինքն այստեղ ժամկետների հարց է, որքանով են արագ պատրաստ մեր հայտին արձագանքելու Եվրամիությունից, թե մենք երկար ճանապարհ պետք է անցնենք այդ։ Տեսեք, կարգավիճակ ստանալը բավականին կարող է կար ժամանակ տևել, եւ այսօր նաեւ Պիտր Ստանոն, ինչպես դուք մատնան նշեցիք, հայտարարել է, որ դռները բաց են Հայաստանի համար թեկնածու երկրի դառնալու համար, իսկ բուն, հա, թեկնածու երկիր թե անդամ դառնալու համար ինքը բավականին երկար ժամանակ է պահանջվում, որտեվ երկիրը պետք է համապատասխանի որոշակի չափարիչներին եւ ստանդարտներին, այդտեղ ժամանակը երկար է, բայց արդեն կարգավիճակ ունենալը ինքը արդեն մի այլ մակարդակի բարձրացնում է երկրի ստատուսը, թե տնտեսական առումով եւ թե անվտանգային առումով։ Բայց եթե մենք անգամ համարձակություն չունենք հապկից դուրս գալու, նշանակում է մենք այդպիսի հայտ ներկայացնելու դեպքում Ռուսաստանից ինչ արձագանք կարող ենք ստանալ, երբ որ հապկից դուրս չեկած այսպիսի արդեն արձագանք է ու այսպիսի սպառնալիք։ Ես կարծում եմ, որ Հայաստանի եւ Ռուսաստանի միջև հարաբերությունները անվերադարձի կետը մենք արդեն հաղթահարել ենք։ Եթե մենք ժամանակին ասում ենք, ինչպես կարձագանքի Ռուսաստանը, այստեղ ներկայացիչը այսպես բան ասեց, ներկապային ներկայացիչները շատ խիստ քննադատում են Հայաստանին, մենք տեսնում ենք այն քայլերը, որ տեղի ունենում Հայաստանի նկատմամբ, այսինքն մենք արդեն սովորել ենք Ռուսաստանի հետ քաղաքականությանը, իմունիտետ ենք ձեռք բերել եւ մենք պետք է փորձենք գնանք մեր ճանապարհով։ Ռուսաստանի կողմից սպառնալիքները բավականին փոքրացել են, հա, այդ հնարավորությունները, այստեղ առաջնահերթը կարող է լինի տնտեսական, հա, պատժամիջոցները Հայաստանի նկատմամբ, այսինքն փակվում է Լարսի վերին Լարսի անցակետը, այդ միակ հնարավորությունն է, որ Ռուսաստանը ազդի տնտեսական առումով Հայաստանի վրա, այստեղ նաև էներգակիրները չենք բացառում, այն էներգակիրների Հայաստան չգալը կամ թանկացումը չէ, ես կարծում եմ, որ իրանք ավելի խորամանկ կանեն, կպայթի, հա, այդ Հայաստանի գազատարը կպայթի անհասկանալի պատճառներով, բայց Հայաստանը պետք է, ես կարծում եմ, որ մեր հասարակությունը արդեն
համոզված է, որ Ռուսաստանը այլևս մեր դաշնակիցը չէ։ Դրա մասին վկայում են այն բոլոր սոցհարցումները, որ կատարում են պրոռուսական եւ ոչ այդքան պրոռուսական գործակալությունները, եւ այնտեղ տարօրինակ թվեր են մենք տեսնում, որ անգամ որպես թշնամի երկիր Ռուսաստանը հավասարաձեր դարձել հասել է Թուրքիային տոկոսային հարաբերություններով։ Դա աննախադեպ երևույթ է մեր նոր անկախ Հայաստանում, որ Ռուսաստանի նման երկիրը հայտնվել է այդ ձևի խորը թշնամական ճամբարում։ Եվ մեր ժողովրդի մոտ ամրապնդված է այն կարծիքը, որ այլևս Ռուսաստանի հետ շատ դժվար կլինի, ու ներկայիս Ռուսաստանի հետ կարելի ասել, մոտակա տարիներին գործնական և բարեկամական հարաբերություններ կառուցելը։ Մեզ պետք են նոր հարաբերություններ Ռուսաստանի հետ, որը հիմնված կլինի նոր սկզբունքների վրա։ Բայց այդ նորը հնարավոր կլինի, եթե ռեժիմը փոխվի, իսկ այսօր ընտրությունները նույն բոլորը վստահ են, որ Պուտինյան ռեժիմը վերարտադրվելու է, եւ Ռուսաստանի ղեկավարությունների օրոք նոր հարաբերություններ մենք կարծում ենք չենք տեսնի։ Այն էլ բարեկամական, հա, դրական միտումով հարաբերություններ։ Այո, միանշանակ դրականի մասին մենք կարող ենք մոռանալ։ Ամփոփելով պարոն Ասատրյան, Ֆրանսիան է շատերի գնահատմամբ պամպագորգոր հայտարարություններ անում, երբ օրինակ ասում է, որ թույլ չպետք է տրվի ուկրաինական ճակատում Ռուսաստանի հաղթանակ, որովհետև դա ուղիղ սպառնալիք է Եվրամիությանը, Արևմուտքին։ Հիմա Ֆրանսիայի դերակատարությունը ինչպես կգնահատեք։ Ֆրանսիան, ես կարծում եմ, իր վրա վերցրել է առաջամարտիկի դերակատարությունը եւ նախաձեռնությունն է փորձում համաշխարհային մակարդակով ավելի ակտիվացնել, հաշվի առնելով Միացյալ Նահանգների տեղի ունեցող նախագահական ընտրությունները, որտեղ պայքարելու են երկու թեկնածուներ, եւ այդ երկու թեկնածուը Դոնալդ Տրամփն է, որը շատ հակասական կերպար է եւ շատ դժվար է կանխատեսել Դոնալդ Տրամփի ընտրություններից հետո Միացյալ Նահանգների դերը աշխարհում ինչպեսին է լինելու։ Մյուս կողմից է Ջո Բայդենն է, որը պատկառելի տարիքի նախագահ է, դժվար է պատկերացնել հետագայի հետ ինչպես է ինքը պաշտոնավարելու։ Եվ այստեղ Ֆրանսիան, լինելով միջուկային երկիր եւ առաջատար եվրոպական մտերություն, ինքը փորձում է նախաձեռնությունը վերցնի, եւ տեսնելով Ուկրաինայում այո, միան ներկապային բավականին բարդ իրավիճակ է ռազմաճակատում, եւ հասկանալով այո, վտանգները, որ գալիս է Ուկրաինա ռուսական պատերազմից, փորձում են նախաձեռնություն վերցնել եւ գնալ եւ օգնել Ուկրաինային։ Նախաձեռնություն կարող է վերցնել, բայց արդյոք կհաջողի Ֆրանսիա։ Ես կարծում եմ, Ֆրանսիան միայնակ միանշանակ չի հաջողի, բայց Ֆրանսիան իր օրինակով, վարակում է մյուս եվրոպական երկրներին, որպեսզի իրանք նույնպես այդ պատրաստականությունը դրսևորեն, հասկանան այդ վտանգները, որ գալիս է Եվրոպային, միավորվեն, բայց միավորվելու են, ես կարծում եմ, Ֆրանսիայի շուրջ են միավորվելու որպես խոշորագույն երկիր, եւ ես ուզում եմ հիշեցնել, որ նույն Մոլդավիայի հետ նույն Ֆրանսիան պայմանագիր կնքեց, որ համագործակցության, անվտանգային համագործակցության, որտեղ Մոլդավիան նույնպես սպառնում են, անվտանգային հարցեր կա, այնտեղ Մեզնդերստի հարցն է, ռուսական այդ քարոշչությունն է, ռուսական սպառնալիքներն են, նույնպես Մոլդավիան, եւ Հայաստանի հետ էլ է փորձում տարածաշրջանում ամրապնդվել Ֆրանսիան, եւ ինչի Ֆրանսիան, որտեղ Ֆրանսիան այդ տարածաշրջանին երկրների հետ, նամանավանդ Իրանի հետ, ինքը բավականին լուրջ հարաբերություններ ունի, եւ եթե Իրանը դեմ է երրորդ երկրներին, որ ինքը շատ անգամ ասում է ի նկատի ունենալով անգլոսաքսոնական ներկայությունը տարածաշրջանում, բայց Ֆրանսիայի հետ ես կարծում եմ, իրանք շատ հաշտ են Ֆրանսիայի ներկայությունը, որտեղ պետք է լինի Հայաստանում, եթե լինի Հայաստանում, եւ այստեղ Ֆրանսիան դրա մասն անձնել է այդ դերը նաեւ մեր հարավային Կովկասում։ Եվ եթե փորձեք գնահատել մեր համագործակցությունը այս ընթացքում, այս հնարավորությունների բացման շրջանում մենք ինչպես ենք օգտագործել, այսինքն առավելագույնս կարողացել ենք ճիշտ օգտագործել։ Ես հույսով եմ, որ սա սկիզբն է, հույսով եմ, որովհետև մենք ճանապարհի սկզբում ենք գտնվում։ Ֆրանսիան այնպիսի երկիր է, որ ինքը ինքնաբավ երկիր է, թե ռազմավարական, թե ռազմական առումով, թե տնտեսական առումով, ինքը արտադրում է բոլոր տեսակները զինամթերքի, եւ ինքը խնդիր չունի, եւ ես ասեմ, որ Ֆրանսիան այսօր դա Միացյալ Նահանգներից հետո երկրորդ զենք մատակարարող եւ վաճառող երկիրն է, անցնելով Ռուսաստանից, որը նույնպես աննախադեպ երևույթ է, եւ մենք ունենք նման գործընկեր, եւ պետք է բոլոր ձևով օգտագործենք Ֆրանսիայի հնարավորությունները, նամանավանդ որ Ֆրանսիայի ներկայիս ղեկավարությունը շատ պատրաստական է Հայաստանին օգնելու։ Դա բացառիկ հնարավորություն է Հայաստանը ոտքի կանգնելու եւ գնալ առաջ։